Ես ուզում եմ Ի մասնավորի հետևյալ հարցադրումների պատասխանները ստանալու անհրաժեշտություն կա։ Որտեղից է տեղեկությունը, որ իրենք հրապարակել են, արդյոք նման տեղեկություն օրինակ եղել է վարույթում և հետագայում թաքցվել է, կամ նման տեղեկատվություն ձեռքաբերել ապօրինի կարգով, դրա համար վարույթի նյութերում առկա չեն, կամ դրա վերաբերյալ զեկույցներ են ներկայացրել ենթակաները և այդ անձինք ընդհանրապես մեղավորություն չունեն այդ հայտարարությունները կատարելու համար, կամ եթե ոչ մեկ էլ տվյալ իրենց չի հայտնել, հակառակ իմաստով հարցադրումներ կան, արդյոք իրենց նախաձեռնությամբ են կեղծ տեղեկատվություն հրամցրել հանրությանը, թե արդյոք հանձնարարություն ունեցել կեղծ տեղեկություններ հայտնել։ Սա հիմնական հարցադրումներն են և սրանց շուրջ տարբեր մանր հարցեր կան, որոնք, քանի որ իրենք են նախաձեռնել այս վարույթին միջամտություն, արտաքին միջամտություն։ Դուք մի փոքր։ Ուրեմն դահլիճից դուրս հրավիրեք քաղաքացուն, մարակ կարգադրիչները։ Եկեք խնդրում եմ։ Տիկին Լիդիա ջան, խաղաղ մնացեք, էլի Դահլիճից դուրս խնդրում եք եմ։ հրավիրում քաղաքացուն։ Լինելու է, լինելու է, խնդրում եմ, հանգիստ եղեք։ Շատ եմ խնդրում ձեզ։ Կարգադրիչները ապահովեք դա պահանջը։ Տիկին Լիդիա։ Ոչ սուտ ասան իրանց։ 8 ամիս տան 10 րոպե դատական նիստ ընդմիջում է, դահլիճից դուրս կհրավիրեք, թույլ չի տաք դահլիճ մտնի, որից հետո 10 րոպեից հետո կշարունակի դատական նիստը։ Քեզ ուզում եմ ունենամ տեսակցության։